Հոր Եգորդվո և ոգուն սրբո, ամեն։ Այսօր հայարակելական Սուրբ եկեղեցին հիշատակում էր Աբրահամ և Խորեն վկաների, այլև անարծած բժիշկներ Կոզմայի և Դամյանոսի և Աստվածատուր վկայի օրը։ Առաջին երկուսը Ֆեոնդյանց քահանաներից էին, որոնք իրենց մյուս եղբայրների հետ միասին հալածանքների ենթարկվեցին, բայց աքսորվեցին այս երկուսը, որոնցից մեկը աքսորավայրում մահացավ, իսկ մյուսը վերադարձավ աքսորից հետո, դարձավ եպիսկոպոս և խաղաղության մեջ ննջեց։ Կոզմա և Դամյանոս վկաները անարծած բժիշկներ էին, իրենց մորից ուսանացնելով բժշկության արվեստը, առանց վարձատրության շրջում և բժշկում էին մարդկանց և քրիստոնեության դավանանքի համար, Քրիստոսի անունը դավանելու համար ընդունեցին նահատակության պսակը։ Եվ Սուրբ Աստվածատուր վկան, որ մոգ էր, կախարդությամբ էր զբաղվում և ապա քրիստոնյա դարձավ, Սուրբ Աստվածատուր անունը ստացավ և ապա նահատակության պսակը ընդունեց և թաղվեց դվինում Ներսես II կաթողիկոսի կողմից։ Ուրեմն այսօրվա սուրբերը իրենց կյանքի ընթացքում վկայեցին Քրիստոսին և Քրիստոսի վկայության համար չարչարակից եղան նրան, ինչպես Պողոս առաքյալը թղթում այսօրվա ընթերցվածի մեջ ասում է, որ չարչարակից լինենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին։ Ես կուզեի այսօրվա ընթերցումները հիշեինք մի փոքր և կապեինք իրար, որովհետև եկեղեցին ընթերցումները իզուր չէ, որ ամեն օր տարբեր տեղերից քաղում է և մատուցում մեզ իբրև հոգևոր կերակուր։ Որ Սողոմոնի իմաստությունից կարդացինք ընթերցում, որտեղ խոսվում էր, որ արդարները, Աստծո արդարները իր առաջ հաճելի են և չպիտի կորչեն, և ապա Երեմիայի մարգարեությունը կարդացինք, որտեղ կարծես թե մեր օրերի մասին խոսում է Սուրբ Մարգարեն ասելով, որ մեր մեղքերի առատության պատճառով ամենայն չարիք եկան մեր գլխին, մեզ պատեցին թշնամիները և հալածեցին, և բայց արտասուքներով ողբում է Տիրոջ ժողովրդին, որ այդպես հալածվում է, և ապա նաև կարծես հարության նման հույս է տալիս մեզ, որ Աստծո ողորմությունը մեզ պիտի հասնի։ Եվ ապա Պողոս առաքյալի թուղթը ուղղված Տիմոթեոսին, որտեղ առաքյալը հորդորում է հաստատուն մնալ այն հավատքի մեջ, որ ունենք, փոխանցված մեզ առաքյալներից և չարչարակից լինել, նմանվելով իրենց, որ համբերությամբ ու սիրով տարան այն բոլոր չարչարանքները, որոնք բաժին եկան իրենց Աստծո անունը խոստովանելու համար, և այդ բոլոր չարչարանքներից Աստված ազատեց նրանց, ովքեր հավատարիմ մնացին Աստծուն։ Այս բոլոր ընթերցումները կարծես թե այսօր ուղղված լինեն մեզ և փորձենք հասկանալ, կարծես թե մեզ ասում է, որ առաջին քայլը, որ պիտի անենք, ըստ Երեմիա մարգարեի խոսքի խոստովանենք, որ այն ամենը, ինչ որ մեզ հետ կատարվում է, մեր մեղքերից է։ Այսօր մենք դժվարությամբ ենք խոստովանում, այսօր մենք շատ ավելի հաճախ բողոքում ենք Աստծուն այն բոլոր չարիքների համար, որ գալիս են մեզ վրա, բայց շատ հազվադեպ ենք խոստովանում, որ այդ ամենը մեր մեղքերի հատուցումն է, գինը այն մեղքերի, որոնք որ մենք ընտրեցինք։
Եվ այս խոստովանությունը պիտի լինի ազատարար խոստովանություն, որովհետև միայն այս դեպքում մենք կհասկանանք մեր հիվանդության պատճառը եւ այն հալածանքների ու տառապանքների պատճառը, որ մենք հիմա ազգովի կրում ենք։ Եվ ապա պիտի նաեւ լինի ողորմության ավետիսը, ինչպես որ Երեմիա մարգարեն իր այսօրվա ընթերցումի վերջում է ասում։ Պիտի լինի ողբը մեր մեղքերի համար եւ նաեւ պիտի լինի Աստծո ողորմությունը ուղղված մեզ, որ կազատի մեզ ամեն տեսակի թշնամանքից, բոլոր թշնամիներից երևելի եւ աներևույթ, եթե մենք նմանվելով Պողոս առաքյալին համբերությամբ, համբերատարությամբ ու սիրով անցնենք այն բոլոր հալածանքների ու ներությունների միջով հանուն Քրիստոսի։ Մեզ քրիստոնյաներից բացառիկ հնարավորություն կա տրված չարչարակից լինելու Հիսուս Քրիստոսին մի փոքր այս կյանքում եւ փառակից դառնալու նրան ավետենականության մեջ։ Թեև հիմա մենք հալածվում ենք հաճախ մեր մեղքերի պատճառով եւ պիտի արդարացիորեն նմանվելով երիտմանկանց ասենք, որ այդ ամենը մեզ վրա եկավ մեր մեղքերի պատճառով, բայց եւ այս խոստովանությունը մեզ հնարավորություն կտա չարչարակից դառնալու Քրիստոսին, եթե մենք գիտակցենք այն պատճառները, որի համար անցնում ենք այս կրակների միջով։ Եվ Տերը կարող է զորացնել մեզ մեր թշնամիների վրա եւ կհալածի մեր թշնամիներին, եթե մենք իրենը լինենք։ Ուրեմն մենք ընտրության առաջ ենք կանգնած կամ բողոքել ամեն ինչից եւ ամենքից եւ շարունակել տառապել անտեսված մնալով ամբողջ աշխարհից եւ կամ խոստովանել սեփական հանցանքը Աստծո առաջ, դառնալ դեպի Աստված ապաշխարությամբ եւ իրենից ողորմություն գտնել, ողորմություն, որը կլինի փրկարար, ողորմություն, որով որ ինքը կհալածի մեր թշնամիներին, որովհետեւ մեր թշնամիները կլինեն իր թշնամիները։ Եվ քանի դեռ մենք շարունակում ենք անապաշխար մնալ, անզեղջ սրտով շարունակում ենք բողոքել Աստծուց այն ամենի համար, ինչ կատարվում է մեր կյանքում, այդքան ժամանակ պիտի շարունակվեն նաև այդ բոլոր պատուհասները, որոնք որ հասել են մեզ։ Եվ այսօրվա սուրբ վկաները մեզ իբրև օրինակներ են տրված, որպեսզի հասկանանք, թե որն է ճանապարհը, որով որ մենք կարող ենք չարչարակից դառնալ մեր Տիրոջը եւ թեկուզ եւ նահատակության պսակով վաստակել երկնքի արքայությունը։ Սուրբ Խորենի, Աբրահամի, Կոզմա եւ Դամյանոս անարծած բժիշկների ու Աստվածատուր վկայի հետ միասին։ Ուրեմն թող Տերը մեզ բոլորիս իմաստություն եւ սեր տա, որպեսզի ճանաչենք մեր մեղքը, համարձակություն ունենանք խոստովանելու եւ կյանքը վերափոխելու ըստ Տիրոջ կամքի, եւ սեր տա հանդեպ մեր եղբայրները, որպեսզի մեր եղբոր տառապանքը մեզ համար անտարբերության առարկա չլինի, որպեսզի մենք միասին այդ դժվարությունների ու չարչարանքների միջով անցնենք, չանտեսենք մեր եղբայրների, որոնք որ սահմանում են, չանտեսենք մեր եղբայրներին, որոնք որ սահմանամերձ գյուղերում են, ապրելով քաղաքներում կամ սփյուռքում, անհաղորդ չմնանք մեր եղբայրների չարչարանքին։ Այլ եթե նույնիսկ ֆիզիկապես հնարավորություն չունենք գալու եւ օժանդակելու իրենց մարդուն, ապա գոնե լինենք հոգևոր սահմանապահներ, հոգևոր մեր ազգի հոգևոր սահմանապահողներ, Տիրոջ կամքը կատարելով ապաշխարությամբ ու աղոթքով, կարծես վահան դառնալով հոգևոր այս պատերազմում, որ մղում է մեր ազգը։ Թող Աստված ողորմի մեզ ամենքիս իր Սուրբ Հոգու շնորհները առատապես հեղի մեզ վրա, ապաշխարության ու զղջման հոգի տա մեզ եւ սեր իրար հանդեպ
այժմ Իվայոկյանս Ավետենից ամեն